հինգ տարի ա կապին կուչ ունեն անում իրենք։ Ես այսօր իմ տան մեջ խաղաղ չեմ։ Խոսք են ասել, որ բան, ես կտրեմ իմ ձայնը, հանգիստ նստեմ, որպեսի կնոջս տան ավել պաշտոն։ Դու եկել ես, մտել ես իմ տունը, ինձ բռնաբարում ես, երեխու սպանում ես, չգիտեմ, ինձ զրկում ես ամեն ինչից։ Եվ այսօր ամենամեծ հարվածն ա առաքելական եկեղեցուն, ասեմ ձեզ, Մեսրոպյան դպրոցը և հայտնիք ընտանիքն ա, որ ձուլեն։ Իմ տան վրա են հարցակվել, ժողովուրդ, իմ տան վրա, դուք տուն ունեք, թե չէ։ Նաթել եմ ասում էր Փաշինյանին, հա, ուրեմ իմ համար կամ դու արի մեր տուն,